Արուն ակում ենք։ Մերի ջան, քիչ առաջ Եդնաբեմում հանդիպեցի մեր այն բլոգեր փոքրիկ երկիշ Դավուլին։ Ասեցի, կոգնես Դավուլ ջան, որպեսզի արցանիկները, դիպլոմները, դե ցանան են արցանիկները, կոգնես ինձ հետ վերել բեմ։ Եվ ինչ համաձայնեց։ Ասում եմ, այո, բայց եթե դու պատասխանես իմ բարդ հարցերին։ Իսկ ինչ հարցեր։ Ասում եք Հերի մուլտիկնիկ արևի հոգնակին լինում է։ Իսկ դուք ինչ ասեցիք։ Դե ես չշտապեցի, չպատասխանեցի, ասում մարդ ես, մուլտաշխարում ամեն ինչ կարող է լինել։ Կարծում եմ պատասխանը սպասել չի տա, որովհետև նրանք կան եւ իրենց երկով կջերմացնեն բոլորիս։ Դե ինչ դիմավոր եք, արևներ մանկապատանեկան անսամբլ։ Ծափարություններ արևների։ Yeah.
ջերմ ծափարություններ։ Այո։ Մեկ, մեկ։ Արևները մի։ Ահա, երկու արև մնա։ Քանի արև ամնում։ Մեկ, արի։ Դու արի ստեր։ Արևները միշտ եղել են մեր հերոստատիտողների ուշադրության կենտրոնում, եւ հենց այդ պատճառով նրանք նույնպես ունեն մրցանակ։ Իսկ մրցանակը հանձնելու համար բեմը հարթակ են գրավիրում Ապաչի ապրանքանիշի կոմերցիոն տնորեն Գևորգ Բալայանին։ Ձեր ծափարությունները մեր լավագույն բարեկամին։ Բարի երեկո տիկնակ եւ պարոնայք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Քերի մուլտիկնիկին այսպիսի հիանալի միջոցառում կազմակերպելու համար, քանի որ այն նվիրված է փոքրիկներին, իսկ Ապաչի ընկերությունը միշտ կանգնած է այսպիսի հետաքրքիր միջոցառումներ կազմակերպողների կողքին, քանի որ բոլոր փոքրիկներն էլ սիրում են Ապաչին, այդպես է։ Սիրում ենք Ապաչին։ Եվ ազգային մանկապատանեկան երաժշտական ամենամյա մրցանակաբաշխություն, մրցանակ տրվում է Արմեն Դիվանյանի անվան Արևներ անսամբլին, գեղարվեստական ղեկավար Արփինե Հովանիսյան, որպես տարվա լավագույն մանկապատանեկան երգի անսամբլ։ Շնորհակալություն մեր լավագույն բարեկամին, իմիջիայլոց ասեմ բոլոր արևները, քաղցր ձողիկներ եւ Ապաչի ապրանքները անպայման կստանան բեմա հարթակի վրա, չէ, ետնաբեմում։ Եվ մենք կշարունակենք, հենդա։ Այո։ Դու գո ես, ինչ պետք ես։ Նաուլ ջան, դու հարց չունեիր ինձ։ Ունե։ Ասա։ Քերի մուլտիկնիկ արևի հոգնակին լինում է։ Տեսար չէ, որ լինում է արևի հոգնակին։ Այո։ Հիմա նայր, Դավուլ ջան, կարծում եմ քո հարցի պատասխանը ստացար, որ արևի հոգնակին լինում է։ Դա մեր արևներն են։ Ճիշտ է, բայց ես մյուս անգամ ավելի բարդ հարց կպատրաստեմ, գնանք մրցանակների ետևից։ Դու գնա հարցդ մտածի, թող մեր մերին շարունակի, տեսնես ինչ հարց է պատրաստելու Դավուլից, բրծում չկա, ծափարում ենք, շարունակում ենք։